Համագործակցության շնորհիվ հարցումներ են անցկացվել քաղաքի գրեթե բոլոր թաղամասերում։ Հարցեր են եղել ոչ միայն տրանսպորտի, այլ նաև համատերությունների աշխատանքի հետ կապված։ Տրանսպորտի աշխատանքը վատ արդյունք է գրանցվել հատկապես Մուշ թաղամասում երեկոյան ժամը 18-ից հետո։ Մոնիտորինգը ցույց է տվել, որ Մուշ թաղամասում 58-ի մի քանի թաղամասում ընդհանրապես չէր համապատասխանում, այսինքն երեկոյան ժամերին չէր աշխատում տրանսպորտը, բայց օրինակ թաղամասեր կան, որտեղ համապատասխանում է բնակիչների շրջանակային, որ մինչև ասում են տրանսպորտը մինչև 11-ն էլ աշխատել է։ Չնայած մի շարք բողոքներին կապված ոչ սարքին մեքենաների վարորդների պահվածքի բարձր երաժշտության հետ, ինչպես նշում են քննարկման մասնակիցները, բնակիչները գոյն եղել և թողայինների մաքրությունից։ Գյումրու քաղաքապետարանի տրանսպորտի բաժնի պատասխանատու Արտյոմ Սարգսյանը նշում է, որ այս առումով իրավիճակն այնքան էլ մտահոգիչ չէ։ Շատ աշխատանքներ են կատարել ուղևորատար տրանսպորտով փոխադրումների սպասարկման որակը բարձրացնելու համար։ Այսօր մենք բազմիցս ասել ենք ու էլի եմ ասում, Գյումրի քաղաքում սպասարկող կազմակերպությունների թիվը շատ քիչ է, կարելի ասել չկա։ Մենք ունենք ընդամենը երկու երթուղի շահագործող կազմակերպություն, որի հետ այս պահին աշխատում ենք, յուրաքանչյուր վեց ամիսը մենք հայտարարում ենք թափուր երթուղիների մրցույթներ, որտեղ որ մասնակցությունը շատ քիչ է։ Հարցումներին մասնակցել են մի շարք երիտասարդներ, նրանք վարորդներին առանց տեղեկացնելու մոնիտորինգի մասին օգտվել են երթուղայինների ծանոթացել պայմաններին, իսկ վերջում արդեն իրազեկել վարորդներին անցկացվող հետազոտության մասին։ Ինչ որ միտեղ մարդկանց իրավունքները մի թեթև ոտնահարվել են, իրանք բարձրացման այդ խնդիրը և փորձում ենք դրան լուծում տալ համապատասխան կառույցների հետ, ովքեր այդ պահին նաև մտահոգ են այդ իրավունքների խախտման վերաբերյալ։ Այս դեպքում արդ հասարակական կազմակերպությունն ամերետ եղել և Գյումրու քաղաքապետարանի հատկապես տրանսպորտի բաժինը, որտեղ ծրագրի ամբողջ ընթացքում համագործակցել ենք տրանսպորտի բաժնի հետ։ Ամսվա մեջ 2-3 անգամ հանդիպում ենք ՍՊ-ների հետ, հանդիպում ենք բոլոր երթակետերի երթավարների հետ, բաժնում զրուցում ենք, քննարկում ենք հարցերը, բողոքները։ Երթուղայինների վատ աշխատանքը կապված է նաև փողոցների ոչ լրիվ ասֆալտապատ լինելու հետ, այս կարծիքին է Արտյոմ Սարգսյանը։ Նա նշեց, որ թերությունները վերացնելու ուղղությամբ կատարվում են համապատասխան աշխատանքներ։ Արման Գևորգյան, Արման Կասպարյան, Օրագից։